Աղիքային անանցանելիությունը հիմնականում ունենում է տարբեր պատճառներ։ Դրանք հիմնականում կապված են ուռուցքների և կպումային հիվանդության հետ, սակայն օտար մարմինները և սննդային մնացորդները նույնպես կարող են առաջացնել աղիքային անանցանելիություն։ Այն հիմնականում կապված է հիվանդների ծամիչու ապարատի վատ վիճակում գտնվելու կամ ոչ բավարար մանրացված սնունդ ընդունելու հետ, որի հետևանքով ստամոքսում ձևավորվում են բեզոարներ, որոնք անցնում են բարակ աղիք և սովորաբար խցանում են առավել նեղ զստաղին։ Աղիքային անանցանելիության ախտորոշման մեջ կարևոր դեր է խաղում հիվանդից մանրամասն անամնեզ հավաքելը, իսկ գործիքային հետազոտություններից համակարգչային շերտագրությունը։ Բարակ աղիքում մեծ սննդային զանգվածների առկայության դեպքում վիրահատական բուժման մեթոդներից է սննդային մնացորդների մանրացումը, անցկացումը դեպի հաստ աղիք, որտեղից այն կգնա բնական ճանապարհով։ Սակայն հազվադեպ անհրաժեշտ է լինում կատարել բարակ աղու պատի հատում, սննդային մնացորդների հեռացում։